Ողջույն, սիրելի հետևորդներ, ես գտնվում եմ կրկին Բերգամո ռեստորանի խոհանոցում։ Նախորդ հոլովակը այնպիսի մեծ արձագանք է ստացել, որ ցանկացանք ձեզ ծանոթացնել Բերգամո խոհանոցի մնացած այլ համեղ ուտեստների հետ։ Այսօրվա խոհարարը տիկին Էման է, ով տարիների փորձ ունի խոհանոցում։ Ողջույն, տիկին Էմա։ Ինչ ենք պատրաստելու այսօր, տիկին Էմա։ Այսօր մենք պատրաստելու ենք գառան մսով տժվժիկ։ Ինչ է հարկավոր տժվժիկ պատրաստելու համար, տիկին Էմա։ Մեզ հարկավոր է սոխ, կծու պղպեղ, բուլղարական պղպեղներ, թարխուն, համեմունքներ, գառան երիկամներ, գառան փափկամիս, գառան սպիտակ և սև թոք։ Անցնենք պատրաստելու, տիկին Էմա, ցանկանում եմ ձեզ օգնել, ինչից սկսեմ։ Խնդրեմ, կարաք պղպեղները կտրտել։ Սիրով։ Տիկին Էմա, ես ձեր մասին շատ եմ լսել, մանավանդ գառան մսից ճաշատեսակներ պատրաստելու հետ կապված, որ անմահական է ձեր ձեռքը։ Կասեք, քանի տարի է ինչ խոհանոցում եք աշխատում։ Ես խոհանոցում աշխատում եմ արդեն 26 տարի։ Ես իմ աշխատանքը սկսել եմ Ռազմիկ Դանիելյանի հետ Բուրչո մականունով։ Եվ շատ շնորհակալ եմ, որ աշխատել եմ նման մարդու հետ։ Շատ լավ։ Մեր հաջորդ քայլը արդեն սոխը կլինի, ես ձեզ կօգնեմ։ Կիսալուսնաձև։ Այո։ Այ տիկին Էմա, գառան մսից էլ ինչ ուտեստներ եք պատրաստում։ Գառան մսից պատրաստում ենք փիտի բեղրիներից, պատրաստում ենք խուրջին, Խուրջինը լավաշով։ Ահա։ Պատրաստում ենք տոլմա գառան մսով, Օ, թփով տոլմա։ Մի օր միասին կպատրաստենք, ես չեմ փորձել։ Այժմ գնանք գազօջախի մոտ տապակելու մեր մթերքները։ Պատի ստեղ։ Դուք չեք էլ կարող պատկերացնել, թե ինչ բույր է տարածվել ամբողջ խոհանոցով։ Այժմ մենք կփորձենք։ Տիկին Էմա, շնորհակալ եմ անչափ, որ համաձայնեցիք միասին պատրաստել ու ձեր գաղտնիքներով կիսվեցիք ինձ հետ թաքուն։ Հիմա փորձեմ։ Փորձեք։ Շատ լավն է։ Եթե դուք էլ եք ցանկանում այս համեղ տժվժիկը փորձել, կարող եք այցելել Ջրվեժ Բերգամո ռեստորան։